Որ շարունակեմ, չգիտեմ ինչ բառեր կասեմ, ընդամենը ամեն մեկին լսել եմ 2 րոպե։ Ասում է, դուք ուզում եք գնաք ինչ-որ մեկին ծառայենք, տականք, բա դուք ուզում եք Հայաստանը չլինի, դուք էլ Թուրքիա եք ուզում։ Դուք անցյալ բանից ա խոսում, ասում է, մի հատ գնաք ես իմ ինչ երկրի, ինչա, որ հարմար լինի Պուտինի կոշիկները չես լիզելու, հա։ Թե հիմա հարմար է Էրդողանի կոշիկներն ու Ալիևի կոշիկները լիզել։ Այդ տականքները Բայց Սանկտ Պետերբուրգից է եկել շաբաթվա վերջին։ Այո, ու խոսում է, ասում է, դուք գնացել եք բանի, դուք մենակ ձեր այդ թշվառ բոմժական գոյությունը ապահովելու համար ցանկացածի ցանկացած տեղ պատրաստ եք լիզել կոշիկից բռնած։ Եւ դուք խոսում եք այն մարդկանց մասին, Հայ հեղափոխական դաշնակցության մասին եք խոսում, նախկին նախագահների մասին եք խոսում, այդ տականքներ, անկախություն, ազատություն, հպարտություն, արժանապատվություն, ամեն ինչ կերտած, խաղաղություն, 4 պատերազմ եք բերել դուք։